խնդրում եմ տարածեք, սպրեք, շեր արեք այս ուղիղ եթերը, որտեղ շատ կարևոր է։ Մենք տեսանք Դոդի գագոն, հա, ինչպես որ նա արդեն պոկվեց։ Իր պոկվելը նշանակում է նաև այն ֆինանսները, նա պոկեց այդ ստահակներից, որտեվ նա հասկացավ, որ մնալ վզգո, բոմժ վզգոյի կողքին, որը հայտարարություն է անում, նույնիսկ Դոդիկը հասկացավ, որ սա նույնիսկ իրեն պատիվ չի բերում։ Երբ նա այն մարդը, որ ձգտում է առանց ընտրության վարչապետ դառնալ երկրի, իր երկրի քաղաքացիներին, ումը որ նա տեսնում է, հա, որ իր երկրի քաղաքացիներն են, եթե նա վարչապետ է դառնում առանց ընտրության, ոչ մի գործընթացի, հա, այսպես կարաբլյանա բալ, բոմժ է անվանում, սա ոչ մի նորմալ մարդը, և նույնիսկ աննորմալ մարդու համար, ինչպես որ տեսանք, ինչպիսին Ծառուկյանն է, հա, քրեա օլիգարխիայի կարկառուն ներկայացուցիչներից է, հա, խայտառակ, այսպես ասած, չակերտավոր կուսակցության կուսակցապետ է, բայց նույնիսկ նա այդքանը գիտակցեց, և մենք տեսնում ենք, որ հերթով արդեն ուրիշ կուսակցությունն էլ պոկվում է այդ բանից, այսինքն կազմնականդվում է, վերջը այս տրակած բիձան, այս բանը, հա, այս Նավթալինից հանված բոմժ վզգոն մենակ է մնալու, այ հիշեք իմ խոսքը, մենք նաև լսեցինք այն մասին, որ Ռոբերտ Քոչարյան ուրացավ, այս ստահակներին նա նույնիսկ ուրացավ, ինչի նա ուրացավ, մեկ պարզ պատճառով, որտեվ նա տեսավ իրենք խայտառակ իսկապես այդ անվանումը, որ ես տալիս եմ, աղպակույտ, իսկապես աղպակույտ են, և իրան տեղից հեղինակազրկված, տեղից չկայացած քաղաքական գործչի անվան հետ ավելորդ անգամ ու ուրեմն ավելի իրեն փախարակում են, եթե կապում են իր անունը իրենց հետ, ուրեմն տեսնում են քայքայումը մեծ։ Եվ այդ ֆոնի վրա ինչ ենք մենք նկատում, շատ ուշագրավ է, ի դեպ ասեմ, որ միաբաններից ինձ հետ կապ հաստատեցին նորից, մայրաթուրից, և ասացին, որ Գարեգին Բեն մեջտեղ մնացած է, այսինքն ինքը այսօր քաջ է գիտակցում, որ այլևս աղպակույտից ինքը հույսեր չունի, չի փայփայում էլ այդ հույսերը, որտեղ հասկացավ, որ իրենք շանս չունեն դառնալու վաղը իշխանություն Հայաստանում, նույնիսկ որ արտահերտ ընտրություններ լինեն, և իրենք բոլորը ծրագրերը իրենց ներկայացնեն, հա, և արդար ու թապանցիկ լինի այդ ընտրությունը, նրանք ծիծաղելի տոկոսներ են հավաքելու, այսինքն 1%-ը դժվար թե նրանք անցնեն, ամեն մեկ առանձին վերցրած, այս 17-ը պլյուս 1, որը որ կազմականդում է, ուրեմն դա արդեն վերջացած է, և Գարեգինը հիմա հասկանում է, որ վայ, ինչպես տենց ստոր քայլ արեցի, ինչպես տենց անմտածված քայլ արեցի, չէ որ Նիկոլ Փաշինյանը ինձ պաշտպան էր կանգնել 18 թվականին, չթողեց, որ ժողովուրդը իմ հարցերը լուծի, իսկ ես այն օցիպես, հա, որին տակացրել են, փայփայել են, վերջը խայթել են, ուրեմն այստեղ էլ նա տեսնում է, որ նա շանս չունի հարաբերությունները շտկելու ներկայիս իշխանության հետ, և սա ակնհայտ է, խնդրում եմ տարածեք, սփրեք, շեր արեք, մեզ բազմահազար մարդիկ պետք է տեսնան։ Շատ ուշագրավ է նաև այսօր, ես ձեր ուշադրությանը պետք է հանձնեմ մի շատ կարևոր պատմություն, կյանքի խոսքի, ուրեմն այս կազմակերպության կրոնական իրենց առաջնորդը, ոմն Արթուր Սիմոնյանը, երկար տարիներ շարունակ հալածանքների էր ենթարկվում Գարեգին Բեյից, և չէր հասկանում պատճառը ինչն է, ոնց անի, որ ինքը խաղաղ ապրի, այսինքն իրեն Գարեգինը չխանգարի իր գործունեությունը, նա չէր, նույնիսկ չէր պատկերացնում, թե Գարեգինի փորածավը որն է,
Եվ ուրեմն նա դիմել է իր ընկերոջը, որը Մոսկվայի Ռուսաստանի ուրեմն այս երկրի նախագահի խորհրդական այսպես մարմնի մեջ, որը կրոնավորներ են այդ խորհրդի մեջ մտնում, ի դեպ ասեմ այնտեղ նաև այդ Ստահակ Եզրասն է, մանկապիղծը, Գարեգին Բեյի եղբայրը, ուրեմն Ոման Ռյախովսկի կա, որը ուրեմն շատ մտերիմ հարաբերություն ունի Արթուր Սիմոնյանի հետ, եւ այդ Ռյախովսկին Եզրասին, քանի որ նույն խորհրդի մեջ են, կանչել է, այսպես զրույց է ունեցել եւ խոստումներ է տվել, որ թող եղբայրը ընդունի, լսի Արթուր Սիմոնյանին, ամեն ինչ լավ կլինի, եւ Գարեգինի եղբայրը, այս կրծեր Բուրջոն, ինչպես ես սիրում եմ իրեն անվանել, կազմակերպել է այս հանդիպումը, եւ կազմակերպելով այս հանդիպումը նրանք եկան ինչ ուրեմն ինչին հանգեցին, հանգեցին նրան, որ Գարեգինը պահանջեց, որ ինքը իր ֆինանսական միջոցներից ամեն ամիս իր հասույթի, այսինքն կյանքի խոսքի այդ կրոնական կազմակերպության հասույթից հատկացնի շատ կոկիկ ճակերտների մեջ, իսկ իրականում բավական մեծ չափերով գումար, որը որպես նվիրատվություն, չգիտեմ, ինչպես են նրանք ձևակերպել, որպես նվեր, որ նա ամեն ամիս իրեն ուրեմն պարտադիր կերպով, այդ նվերը, այդ նվիրատվությունը պարտադիր կերպով մատուցի։ Եվ այդ օրվանից Արթուր Սիմոնյանը ծալում է ծրարի մեջ ամեն անգամ այս դոլարները, շատ այսպես լավ դերցակ է անում, եւ տալիս է Գարեգինին, այսինքն նա տալիս է իրեն նալոգը, հա, նալոգն է տալիս, նալոգ է վրեն դրել, այսպես եթե մեր աշխարհիկ լեզվով խոսենք, սա գողական, այսինքն մարդկանց համար հասկանալի, սա էտա նշանակում, ամեն ամիս ինքը իրան վճարում է։ Ուրեմն ինչ է սա, ոնց կարող ենք դա անվանել, ռեկետ է անում, Գարեգին Բեյն անում է ռեկետ, ուրեմն բացի այս իր բիզնեսները, նշել, որ Հայաստանի Հանրապետության մեջ, որքան որ գործում են կրոնական կազմակերպություն, այդ թվում նաև հայ կաթոլիկ եկեղեցին, հա, որի միջայլոց Շիրակի մարզում է եւ խանգարում է այդ Ստահակ Միքայել Աջապահյանին, եւ ուրեմն Միքայել Աջապահյանը մի քանի անգամ դիմել է Գարեգինին, Գարեգին իրեն մի խոսք է խոսել, բայց այս եպիսկոպոսին, բանի կաթոլիկների, լրիվ ուրիշ բան է ասել, որտեւ նա էլ իրեն փող է տալիս, որ դու գործի, բանի տեղ մի դիր իրեն, իհարկե ուրիշ բառով ասել, այդ բառը նույնիսկ չեմ համարում, որ փոխանցեմ ձեզ, այսինքն հարիր բառ չէ հոգևորականի համար, այս է, ուրեմն Գարեգին Բեյն, նաև պետք է արձանագրենք ձեզ հետ մեկ փաստ, որ նա ռեկետչիկ է, ում վրա է նա ռեկետ ուղարկում աղանդների եւ կրոնական համակրի, այսինքն ինքը շագրգիր կողմն է, որ Հայաստանում բազմանան եւ բարգավաճեն աղանդավորական շարժումներ, այստեղից ուշադիր, ով է քանդում հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին ներսից, ոչ այլ ոք, եթե ոչ ինքն կաթողիկոսը ամենայն հայոց, որքան է սա չհնչի, հա, պարադոքսալ, այսպես մարդիկ կարողա լսեն սա եւ նույնիսկ չհասկանան, չպատկերացնեն, որ ոնց կարող է նման բան լինել, չէ որ ինքը իրան է վնասում, քանի որ նա հոգևոր մարդ չի, եւ իրան հետաքրքրում է միայն գումարը, միայն գույքը, կաղույքը, իրան հետաքրքրում են նյութական կողն է միայն հետաքրքրում, խնդրում եմ տարածեք, սպրեք, շեր արեք այս ուղիղ եթերը, մեզ բազմահազար մարդիկ պետք է տեսնեն,
սա ռումբից ռումբ է։ Ես ասել եմ, իմ էջը ռումբ է, նա ամեն օր պայթելու է եւ պիտի ամեն օր զարմանաք դուք։ Գիտեք, մեկը գրել է Տեր Հայ։ Ես զարմանում եմ, որ դուք այդքան ժամանակ մեզ անընդհատ զարմացնում եք, որտեղ մարդիկ չեն կարող պատկերացնել, չի տեղավորվում նորմալ մարդկանց դրամաբանության մեջ, չի կարող տեղավորվել նման բան։ Մարդը ինքն իրեն վնաս է հասցնում, ինքն իրեն գիտակցաբար խայտարակում է, որտեղ աղանդավորականները ինչ պիտի մտածեն հայաստանյան առաքելական եկեղեցու մասին, իրենք չեն ասում, որ այս մարդը ստահակ է, հա, որ այս մարդը անօրեն է, սադանայի ծառայ։ Նրանք կարծիք են կազմում հայաստանյան եկեղեցու։ Ակրկուրում, որ նա ամեն ինչին պատրաստ է, որ թշնամին գործի, հա, եթե վերագրենք հոգևոր մի քիչ լեզվով, ավետարանի լեզվով, հովիվը, որը պետք է լինի քաչ հովիվ, հա, որը իր անձը դնում է ոչխարների վրա, այդ պարագայում հովապետ ամենայն հայոց կաթողիկոսը, նա ոչ թե վարձկան հովիվ է, նա ծախված գայլերին, ծախված մի անձ է, որը գայլերին սնում է եւ բացում է պաստորեն դռներ, ասում է եկեք հորշոտեք իմ ոչխարներին, տարեք, գերեք, միայն թե փողին ստվեք։ Բայց արտակնապես նա ձևանում է որպես քաչ հովիվ, որ իր անձը դնում է ոչխարների համար։ Ուրեմն սա ստորություն չէ, սա մեծագույն հանցագործություն է մեր ազգային եկեղեցու նկատմամբ, սա մեծագույն հանցագործություն է։ Եվ պատահաբար չէ, ես երեկ այս մասին խոսեցի ուղիղ եթերում, այսօր պետք է ձեր ուշադրությունը սևեռեմ այս հանգամանքի վրա։ Երևի դուք լավ չլսեցիք, որտեվ սա պետք է լիներ, գիտեք, 100 հազարավոր դիտում պետք է լիներ։ Չլսեցին մարդիկ, Երուսաղեմի հայոց պատրիարքը իր օրացույցի մեջ չի տեղադրել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդի լուսանկարը։ Ինչ է սա նշանակում պարզ լեզվով։ Երուսաղեմի հայոց պատրիարքը այլևս չի ճանաչում Գարեգին երկրորդ ստահակին իբրև ամենայն հայոց կաթողիկոս, ուրիշ ոչինչ։ Մենք գիտենք խնդիրները, որոնք ստեղծվել են Սփյուռքում։ Առհասարակ Սփյուռքը անջատված է արդեն, ապրում է լրիվ անկախ, ոչ մի կառույց Սփյուռքի մեջ այսօր գոյություն ունեցող ովևէ կապ չունի Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հետ, որը շատ ուշագրավ է։ Եթե նախկինում մենք գիտեինք, որ ստեղծվեց այդ Սերժիկի օրոք Սփյուռքի նախարարություն եւ Հրանուշ Հակոբյանը, այս տիկինը, որ շատ ակտիվ էր անշուտի շահերից ելնելով Սփյուռքի հետ աշխատանք տանում, այնուամենայնիվ եկեղեցու դերը չկար այդ ժամանակ ընդհանրապես, որտեղ Գարեգինի նա գիտեր, որ իրան հետաքրումը մենակ փողը, հա, ինքը իրան այդ բանը տալիս էր, այդ հնարավորությունը, որ նա գնա պոկի, բարերարներին խափի, լոլոներ պատմի, հեքիաթներ պատմի, մարդիկ էլ ականջները կախ լսում են, խելո գումարները տալիս են Գարեգին բեին, այստեղից կոչ չեմ անում, դրամատ պետք է հազարավոր դուք կիսվեք, որպեսզի նրանք լսեն, որևէ լուման եթե դուք նվիրում եք Գարեգինին, դուք եկեղեցու տակը դնում եք ռումբ, դուք պայթեցնում եք հայաստանյաց եկեղեցին, որտեղ տալով միջոցները ֆինանսական իր ձեռքը, կարողությունները, դրանով դուք ոչ թե պահում եք մեր ժողովրդին կամ եկեղեցու նպաստ, այսինքն նպաստավոր, այս ձեր նպաստով բերում եք այսպես ասած հաճո ազգին եւ եկեղեցուն ինչ որ ծրագրեր, հա, ճիշտ հակառակն է լինում, դրանք վնասարար օժանդակություններն են, ֆինանսական այդ պարագայում միջոցներն են, որոնք ամբողջովին կործանման տանում են հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցի, որտեղ ձեր փողերի հաշվին Գարեգին Բես տահակը երկարաձգում է իր ժամանակը, որ նա մնում է այս գահի վրա։ Այստեղ շատ ուշագրավ փաստ է։ Եվ Բուլղարիայի թեմ այսօր ոչ մի կապ չունի։ Գիտեք, առաջ մենք միշտ ունենք Ռումինիա եւ Բուլղարիա, այդ երկու թեմերը մեկ առաջնորդ ունեն։ Այսօր Բուլղարիան չի ճանաչում Գարեգին Բեին, Էջմիածնի հետ գործ չունի։
նիսում այդ հայտարարություններն են, հա, դեռ որ իրենք չգիտեն։ Այս կոմիտասը արդեն ընկավ պատմությունների մեջ, կարծում եմ, որ կոմիտասն էլ արդեն հեղինակավոր մարդ չպիտի դառնա, այս նույն այնքան, այսպես ասած, ոչ խելացի, այդպես նոր ձևակերպեմ, հայությունը Ֆրանսայի պիտի նորից հասկանա։ Ֆրանսայում առաջնորդը ժամկետը վերջացած է, Վան Սրբազանը թողել գնացել է այնտեղ, շիլապլավ է, չես հասկանում ինչ է լինելու, ինչ է լինելու, եւ ամեն տեղ դժվար վիճակ։ Իսկ Հայաստանում արդեն գիտեք, ազդեցիկը ովքեր են, աղանդավորական շարժումներն են։ Հայաստանում այսօր աղանդները ավելի լուրջ կշիռ ունեն հասարակության մեջ, հենարան, սոցիալական հենարան ունեն, քան ստե հայաստանյա ցարակելական Սուրբ Եկեղեցին։ Խնդրում եմ տարածեք, սփրեք եւ շերալեք այս ուղիները։ Այսինքն այսօր տագնապալից իրավիճակ է, այսօր ազգային ճգնաժամ է, այսօր այն իրավիճակն է ստեղծվել, որ կամ մենք պետք է շրջենք ձեզ հետ միասին, պետք է այս գահից նետենք պատմության աղբամանը Գարեգին Բեյին, կամ ինքն է նետելու, վերջացնելու, վերջնակետը դնելու եկեղեցու պատմությունը, այսինքն որպես հանրային կառույց։ Եթե հասարակությունը այսօր չի վստահում, մենք ակնհայտ տեսանք մի տեսարան, երբ որ հայտարարվեց աղոթք անհայտ կորածների եւ գերիների համար, հա, վերջին պատերազմի վերջին օրերին եկեղեցին պարապ է, այսինքն կային այդ թվով հավատացյալները, որ ամեն կիրակի նրանք եկեղեցի կերթան։ Ուրեմն որքան է ժողովուրդը հերվացել եկեղեցուց, չեն վստահում այլևս իրենց հովապետին։ Եթե տեսեք,